ընկերությունը դա այն հարաբերությունների տեսակն է, ժանրն է, որը ժամանակին չի ենթարկվում։ Մարդը կարող ունենալ տարբեր մասնագիտություններ, մարդը կարող ունենալ տարբեր հարաբերություններ, լինի բարեկամ, մարդը նույնիսկ կարող է տարբեր երկրներից լինել և շատ բարդ կերպով նրանք կարող են միմյանց հետ խոսել, օրինակ լեզվի խնդիր լինի, բայց իսկական ընկերության վրա դա չի ազդում, դա է հիմնականում, այսինքն հարաբերությունների տեսակ, որը ենթարկված չի ժամանակին և հեռավորությանը։ Ընկերը ինձ համար այն մարդն է, որը քեզ լավ է ճանաչում, քո սխալները գիտի, թերությունները դել գիտի, լավ կողմերը դել գիտի, բայց երբեք չի օգտագործում ոչ նա, ոչ նա։ Ընկերներս բոլորը անպայման հումորով են, առանց դրա չեմ էլ պատկերացնում ոչ մի ընկերություն։ Կարա ինչ-որ բարդ պահ լինի քո կյանքում, որ միայն մի զանգ, դու ասում ես, դու ինձ պետք ես, ուղղակի հարցնում ա ուր ես ու 5 րոպեից քո մոտ ա, որտեղ պետք ա քեզ։ Նույնն էլ դու պիտի լինես, որովհետև ընկերությունը փոխադարձ ա։ Մենք ընկերացանք, երբ որ ես ծնվեցի, հենց այդ պահից, ու մեր խաղերն եմ հիշում, ընդհանրապես շատ լավ եմ հիշում, ինքը երևի 12 տարեկան, ես մի 4 տարեկան, մի շատ լավ դրվագ եմ հիշում, մենք այնպես ենք խաղում հավասար, այնպես, որ անկեղծ եմ ասում, ջահը տան մեջ ընկավ, ջարդվեց, այդ աստիճանի մենք խաղեր ունեինք, հետո մի պահ եկավ, ինքը դպրոց ավարտեց, արդեն ինստիտուտ, նոր ընկերություններ, նոր բան, մի քիչ կապը կորավ, բայց այդ հարաբերությունը ընկերական երբեք չի կորել։ Ուրիշ երկրում գտնվելով ես կարող եմ, ասենք, մի տարի հետո նույնիսկ առանց շփվելու զանգեմ ու ինչ-որ մի հարցով դիմեմ, դրանից բխում է, որ մեր հարաբերությունները հիմնականում ընկերական են, ոչ թե բարեկամային, և դա կարծում եմ լավ է։ Ռուբան ինձ ընկեր է իր ծնված օրվանից, առաջի հիշում եմ, որ առաջի շորիկը կիմանոն, ճապոնական կիմանոն, որ կարեցի իր համար, ինքը երևի մի 3 ամսեկան էր, իրան շատ սազում էր։ Ռուբոն իմ կարծիքով ծնվել է մարդկանց ընդհանրապես լույս պարգևելու համար։ Ինձ շատ բան ա սովորացել իմ ջայլոց, դեռ փոքր էր, ես ահագին մեծ էի արդեն, նենց լուրջ փիլիսոփայական մտքեր ուներ, նենց բաների մեջ կարող էր խորանալ, որ դու ինքդ ես զարմանում, թե որտեղից այս անփորձ երեխայի մեջ այդ մտքերը, և երբ նա արտահայտում էր, դու դա հասկանալով ինքդ էիր փոխվում, ինքդ էիր ուրիշ կերպ արդեն նայում։ Նույնիսկ եթե ամիսներով, տարիներով չշփվենք, մենք ունենք մեր կոդային բարերը, որոնք այ սենց նամես մտածում ես, երևի դե արդեն մոռացել ա, երևի իր կյանքով ապրում, երևի արդեն ինքը իր բալիկին ունի, իր աշխարհը, իր աշխատանքը, այդ կարևորը լուրջ, մեկ էլ կպտտվի իր լայն ժպիտով մի հատ նենց այդ բառը քեզ կհիշացնի, որը մենակ մերն ա, միանգամից հասկանում ես, ամեն ինչ ճիշտ ա, ամեն ինչ նույնն ա մնացել։ Իմ տեսակետից բախտս բերել է, որտեղ ես կողմնակի հանդիսատես եմ եղել իր այդ էվալյուացիան աշխատանքի։ Հիշում եմ, որ ձեդը, ասենք, մի հանդիպում պիտի ունենար, գնում էր իր վերնաշապիկներ վերցնում, եկել հանկարծ հոպ այստեղ ինչ-որ մի մասը պակասում է, կտրած է մկրատներով, շուխուր գալ-մաղալ, բայց ձեդը հանգիստ ասում էր, ուրեմն պետք է։ Դա երևի առաջի իմ հիշողություններն են, հետո հայտնվեցին մատիտները, այդ հոտը, ներքի մատիտները իր սենյակում, ասենք, երբ որ ես անամպեր սպասում ենք տնից դուրս գա, որ ես մտնեմ իր սենյակ, այդ ամբողջը վերցնեմ, նայեմ, վերցնեմ ու չվերադարձնեմ, այդ տենց վիճակ էր։ Ավելի հասուն ժամանակաշրջանում ես տեսա, ոնց նկարները այդ սկսեցին ինչ-որ արդեն հստակ տեսք ունենալ։ Տեսքը միշտ կապված էր ինչ-որ իմ տեսակետից, ինչ-որ ավելի շուտ ենթագիտակցական աշխարհի հետ, որտեվ ինքը ռեալիստ չի։
ավելի ուշ շրջանում, սկսեցի տեսնել, թե ոնց են նրա նկարները կամաց-կամաց ձևափոխվում ինչ-որ մատերիալ տեսակի, այսինքն նրա նկարները սկսեցին լինել ոչ թե հարթ, այլ դուրս եկող։ Հետո սկսեցին հայտնվել ինչ-որ ապլիկացիաներ, որոնք ձեռք տալ կարելի էր, և բարերի բուն մասով այ վերջի տարին է, որ ստեղ եմ գտնում, տեսա նրա այս ոնց որ ասած վերջնակետը և երևի թե զինիտ աշխատանքի։ Մեծ նշանակություն եմ տվել միշտ հեքիաթներին։ Մայրիկս նույնիսկ վախենում էր, մի շրջան կար, երբ ես արդեն մեծ էի, 10-ը ավարտում եմ, բայց դեռ հեքիաթներ էի կարդում, շարունակում էի կարդալ նույն հեքիաթները։ Իդեպ մեր տանը շատ-շատ համաշխարհային հեքիաթների հավաքածու կար, տարբեր աֆրիկական, բրազիլական, ճապոնական, և կարող եմ ասել, որ այդ հեքիաթներն են, որ քեզ մանկուց տալիս են աշխարհը էթնիկական տեսակետից ճանաչելու, ոչ թե մարդկային փոխհարաբերություններ եւ այլ, այ այն, որ կա այս տեսակի մշակույթ, այն տեսակի մշակույթ, եւ աշխարհը բազմազան է։ Իսկ դից է շատ պատկերացնում, այդ մեծ պատի վրա պրիմամբոլնի, ինչ-որ մուկ բաների պես են, մյուսի պես մուկ։ Վիրա ձեռագիրը հստակ երևի երբեք չի կարող լինել, որովհետև ինքը հենց ենթագիտակցական աշխարհից է գալիս, այսինքն ինչ-որ սենց նկարի պես, կտավի պես ռամկա երբեք չկա, երևի դրա համար էլ կտորն է, որովհետև կտորը ինքը ռամկա չունի, շարժվող նյութ է։ Իրա մեջ միշտ հայկական տարը կա, միշտ եղել է դա, այսինքն ինչքան էլ ինքը հետարքրվել էր Աֆրիկայով, մեր բարեկամներից մեկը գնացել էր Մադագասկար, այնտեղ էլ շատ նյութեր էր բերել ու դա երևի մեր նկարների մեջ, բայց հայկականը միշտ է եղել։ Այն ժամանակ, երբ ես արդեն Մոսկվայում էի ապրում, ես լրիվ պատահական ինտերնետում գտա մի բան, որը հասկացա, որ այս այ է իմը, ես փաստորեն դրան դեպի դա էի գնում, ամբողջ կյանքս էի դեպի դա գնում, որտեվ ինչի համար էր այդ կտորներով աշխատելը, ինչի համար էր այդ օրնամենտով հետաքրքրել, ինչի համար էր ամեն ինչը, և դա պետք է գար մի օր հասներ մի կետի, և այդ բոլորը հավաքվեցին, եկան, հասան նրան, որ ես գտա իմ զբաղմունքը, վերջնական զբաղմունքը, որը համոզված եմ, որ մինչև կյանքի վերջ եմ ես դրանով զբաղվելու, ես էլ չունեմ որոնումներ, չունեմ տեխնիկայի որոնումներ։ Այս աշխատանքը, որով ես զբաղվում եմ, պարունակում է իր մեջ ամեն ինչ, և իմ գրաֆիկան, և իմ օրնամենտ սիրելը, նրա մեջ կա մաթեմատիկա, դրա մեջ կա գեղանկարչություն, բայց ոչ իմը, որովհետև ես օգտագործում եմ կտորներ, որոնց վրա այնպիսի նկարիչներ են արդեն աշխատել, դու իրանց մտքերը հավաքում ես ու սարքում ես արդեն քո աշխատանքը։ Մտածել եմ մի տարբերակով իրա գործերը օգտագործել, ընդհանրապես նկատել եմ, որ ֆիլմերում գործերը նկատում են այն ժամանակ, երբ որ դու փորձում ես ցույց չտալ, օրինակ երկու անձ են խոսում, մեջքի հետևը մի նկար կա, հանդիսատես անկախ իրանից կսկսի նկարին նայել, այդ կերպով զավուալիրովնի ձևով կարելի է դա ընդգրկել ֆիլմերում, դա մտածել եմ և նույնիսկ փորձել եմ արդեն։ Մի քիչ կարող չափազանցված հնչի, բայց ես 5 տարեկանից եմ որոշել ռեժիսոր դառնամ։ Առաջին ֆիլմերը դեռ կամերա չկար, ես գրիչով էի նկարում, հետո մամայի ժորնալիստական դիկտաֆոնն է վերցնում ձայնային։ Առաջին ֆիլմը 12 տարեկանում նկարեցի ու արդեն գիտեի, որ այդ ճանապարհով եմ գնալու ու տեսնելով շատ հաճախ, ասենք, մեր տանը կամ ձեդի շուրջը կինոյի աշխարհի մարդկանց, Սոս Սարգսյանը, ուրիշ կինոռեժիսորներ, Չալդրանյանը, որ գալիս են տուն, ասենք, այդ
վախը միշտ մեջս կար, որ ես ինձ միշտ կհամարեն, ոնց որ ասած, ոչ լիարժեք ռեժիսոր, եթե ես ստեղ իմ գործը սկսեմ։ Դրա համար սկզբից Մոսկվա գնացի գիգ, բայց միշտ անկեղծ ասեմ, որ միտքս եղել է գնալ կամ Եվրոպա, կամ ասիական ինչ-որ երկիր։ Գնացի Շանհայ, այնուհետև Պեկին, եւ ամենակարևոր իմ համար որպես ստեղծագործող հիմնված լինել իմ, այսինքն ապացուցել, որ ես ինքս կարող եմ առանց արտաքին օգնության հասնեմ իմ նպատակին։ Իդեալիստ լինելով չէի ուզում ինչ-որ ֆիլմ անել, եթե ես ինքս գիտեի, որ հələ որ ինչ-որ բան պակասում եմ։ Անդինը առաջինն էր, որ ցենց ոնց որ ասած ճեղքեց։ Great merchant once said, "If you set off on a journey for the first time and come back alive, the proceeds you gain for your merchandise should be sufficient to the end of your children's lives." Ֆիլմը նայելուց դու քո աչքերով տեսնում ես, թե ոնց են այսպես շերտեր բացվում, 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 եւ դու Ռուբենի հետ միասին գնում ես ինչ-որ մի ճանապարհով դեպի անցյալը։ Եվ դեպի անցյալը, որը որ տարբեր երկրներում է։ Ոնց է դա անում, մի զարմանալի բան է։ Էլ չեմ ասում ֆիլմի էսթետիկան։ And the world is full of amazing and wonderful surprises waiting to be uncovered։ Նա գիտի ինչ ա ուզում, եւ երբեք, եթե հաստատ գիտի թե ինչ ա ուզում, երբ նա երբեք չի լսի կողքից ինչ կասեն, լավ ավատա, դժվար ա, սխալ ա, եւ դրա համար ես իրան ինձանից հասուն ու ավակ ընկեր եմ համարում։ Ինչ որ մի աստիճան հասնելուց հետո, երբ որ արդեն խոսում եմ Զեդի հետ, ավելի հանգիստ եմ, որտեվ հարկ չկա ինչ որ բան իրան ապացուցել կամ ուրիշներին ապացուցել, որ ես էներգիան ուրիշ տեղից եմ վերցրել, չէ, ես ինքս եմ ասել դրան ու դա ամենակարևորն է իմ համար ու հարգանքը կարծում եմ հակառակ դեպքում ուրիշ կլներ բոլորի կողմից, եթե ես ստեղ մնայի, ստեղանայի դա ամեն ինչը։ Հիմա մենք արդեն այն տարիքում ենք, ինքը այն տարիքում է, որ մենք որպես հասուն մարդիկ արդեն կարող ենք ընկերություն անել։ Այն ժամանակ նա փոքր էր, ես մեծ էի, ավելի չնայած շատ մեծ տարբերություն չէր, բայց իսկ հիմա մեր ընկերությունը արդեն հույսով եմ ինչ-որ նոր որակ կարա ստանա։ Հետո շատ հետաքրքիր է նայել հիմա իրան եւ իմ երեխային։ Ես նայելուց իրանց պատկերացնում եմ, որ երևի ես էլ էի այսպես, ոնց որ հիմա Ռուբենն է իմ տղայի հետ, երևի ես էլ այդպես էի իրա հետ, ու իմ տղան իրանց շատ է հիշացնում։ Պաշար էներգիայի ստեղծագործական իր գործերից են վերցնում։ Ես կուզենայի ինքը մի գործել իմ համար պատրաստել, ես վերցնեի Չինաստան։ Իսկապես ամեն ստեղծագործություն մի էներգիայի բան ունի, եւ այդ զգալը ու հասկանալը, որ այդ քո մորաքրոջ կամ քո մանկության ընկերոջ, ասենց էլ կարող եմ ասել, գործնա, որը դու քո հետ ունես այստեղ հեռավոր Չինաստանում, դա շատ մեծ նշանակություն ունի որպես արվեստագետ, արվեստագետի համար, իր ապագա գործերի համար։ Մարդուն առհասարակ բնորոշ է այդ ցանկությունը մենակ չլինելու, որովհետև անընդհատ դու ուզում ես ինչ-որ էներգիաներով փոխհարաբերվես, եւ բնական է, ինչքան մոտ են քեզ այդ մարդիկ, իրանց հետ ավելի հեշտ է դա ստացվում, եւ դու գիտես, որ կան այդ մարդիկ քո կյանքում, մի մեծ հանգստություն է քո վրա իջնում ու վստահություն։ Չգիտեմ ինչու՞ ես դու վստահ, բայց դու ուրախ ես ու հանգիստ ես, իսկ դա շատ մեծ բան է մեր կյանքում։ Ընկերությունը մի մեծ նշանակություն ունի մի
տեսակետից, թույլ է տալի զգալ, թե ինչքան է աշխարհը մեծ։ Հարցնում եմ, որ ես կարող եմ զանգել ինչ-որ օգնություն խնդրել եւ այլն եւ այլն։ Հարցնում եմ, որ ես գիտեմ, որ հիմա կա Լուիս Արգուեյեսը իմ կոմպոզիտորը Մեքսիկայում։ Կա իմ մյուս ընկերը Հնդկաստանում։ Ես կարող եմ նրանց իսկապես անկեղծ եմ ասում, տարիներով չզանգել։ Բայց նրանք կան ու նրանց հետ կապը թույլ է տալիս հասկանալ, թե ինչքան կապված է ամբողջ մոլորակը, ամբողջ մարդիկ իրար հետ։ Այդ գլոբալիզացման պրոցեսն է հոգեպես ազատությունը իրանցից ես որ ստանում եմ։ Իմ կարծիքով դա իմ համար ամենաընկերության ամենաթանկ մասն է։ Հույսով եմ ես էլ եմ իրանց նրա նույն բանը տալիս։